Արցախի կյանքի երկարաձգումը իսկ դա նշանակելու էր Արցախի հանձնում Ադրբեջանին, դա նշանակելու էր Հայաստանի իշխանության կորուստ։ Ուրեմն հիշեք, Ալիևը իր ցինիզմի մեջ հասել է այն աստիճանի, որ երեք հայտարարում է, որ ըստ էության ինքը արգելում է Հայաստանին ունենալ 5 միլիոն բնակչություն, այսինքն ինչքան պիտի Պոլի շորի տեղ դնեն քո իշխանությանը, որ այլևս որոշեն Հայաստանի դեմոգրաֆիական պատկերը։ Ես առաջարկելու եմ, հասկանում եք, որ սա այլևս ինչքան պիտի նվաստացնեն քո ժողովրդին, որ ասեն, որ Հայաստանը չպիտի ունենա բանակ, որտեղ տեսանք ենտեղ խփելու ենք, ոչնչացնելու ենք, ավելին Հայաստանը չպիտի ունենա նաև ժողովուրդ, որովհետև դա խանգարելու է թուրք-ադրբեջանական տանդեմի անվտանգությանը։ Այսքան նվաստացումից հետո, եթե ժողովուրդը, որ ես վստահ եմ, այսօրվանից ամուր պինդ կանգնելու է, գիտեք, երբ որ ասում են, բա ով է լինելու մեր փրկիչը, հա, որովհետև մի անգամ այդպիսի փրկիչի 18 թվականին մեզանից շատերը հավատացին, եւ այդ փրկիչը դարձավ Արցախի կործանողը, դարձավ Հայաստանի կործանողը։ Մենք ամեն մեկս պիտի հավատանք, որ այդ փրկիչը ես եմ, ես Նաիրա Զոհրաբյանս հիմա հայտարարում եմ, այդ փրկիչը ես եմ, այդ փրկիչը Լիլիթ Կասյանն է, այդ փրկիչը Հրանտն է, այդ փրկիչը Նարեկ Սամսոնյանն է, այդ փրկիչը Աշոտն է, մեզանից ամեն մեկն է։ Մենք պիտի հավատանք ամեն մեկս, որ մեզանից, որտեղ մարդիկ կան, որ հիմա տանը նստած ասում են, դե լավ, մի հատ տենանք շարժումը ինչ ընթացք է ստանում, հետո որոշենք, միանանք թե ոչ, որտեղ հաղթանակն էլ է մերը լինելու, պարտությունը լինելու է Արցախինը եւ պարտվելու է Հայաստան։ Ուստի ամեն մեկս պիտի հավատանք, որ իմ մի ձայնը, իմ մի ահա այս մի քայլը, իմ մի քայլը կարող է իսկապես կասեցնել Արցախի վերջնականապես հանձնումը, որտեղ Նիկոլ Փաշինյանը ազգային ժողովի իր վերջին ելույթում հստակ գծեց կարմիր գծերը, հղում անելով անհասցե միջազգային հանրությանը, որը վստահաբար Թուրքիան եւ Ադրբեջանն է։ Նա ասաց, որ մենք պիտի իջեցնենք Արցախի նշաձողը, եւ այսօր մենք տեսանք նաեւ Արցախի իշխանությունների բավականաչափ կոշտ հայտարարությունը, եւ ես կոչ եմ անում Արցախի իշխանություններին չվախենան Նիկոլ Փաշինյանից եւ հստակ գալ այստեղ կանգնել եւ մեզ հետ միասին պահանջել Նիկոլ Փաշինյանի եւ իր խունտայի հրաժարականը, որովհետեւ քանի Նիկոլ Փաշինյանը կա, Արցախի գլխին դամոկլյանսը ի նման կախված է լինելու Ադրբեջանի կազմու լինելու վտանգը։ Կոչս հիմա նաեւ մեր բոլոր հայրենակիցներինն է, ովքեր հիմա տանը նստած հետևում են, չէ, տանը նստելով դուք ոչինչ չեք անելու, տանը նստելով դուք նպաստելու եք նրան, որ վաղը ահա այս պողոտան մի օր կոչվի Թալիաթ Փաշայի անվան պողոտա, դուրս եկեք պողոտ, այստեղ չի որոշվում իշխանության հարց, այստեղ չի որոշվում դուք որ ընդդիմադիր լիդերին եք սիրում կամ չեք սիրում, այստեղ որոշվում է մեկ հարց, դուք սիրում եք Արցախը ու Հայաստանը թե ոչ, եւ մեկ հարց է դրված նժարին, դուք հայ եք թե ոչ։ Արմեն Գրիգորյանը Ալիևին հարցնում է ռեկտալներ հստակ ասեք ինչ է ուզում։ Եվ այո, այո, շատ կարևոր բան հիշեցրեց Աշոտ Հակոբյան, այսինքն նվաստացումը հասել է այնտեղ, որ անվտանգության խորհրդի քարտուղար Ալիևին ասում է, լավ, մի հատ ասա տենամ Հայաստանից ինչ ես ուզում, որ գնանք ժողովրդին բացատրենք։ Իսկ հիշում եք Ալիևը 3 օր առաջ, 4 օր առաջ Շուշիում ինչ ասեց, դեմարկացիան եւ դելիմիտացիան, ուրեմն շատ այսպես ընդունելի է մեզ համար, որ արդի ես չգիտեմ այդ քարտեզը Ալիևը որտեղից է բերել, 1920 թվականի ինչ որ քարտեզ, որտեղ Երևանը, ահա մեր հայրաքաղաքը եւ Զանգեզուրը Ադրբեջանի կազմում է։ Սիրելի հայրենակիցներ, որ ձեր տանը նստած կապուչինով խմելով հետևում եք եւ նայում եք, ասում եք, ես մեկը չգիտեմ Սերսարքյան ինչի սիրում, մեկը Ռոբերտ Քոչարյան ինչի սիրում, մեկը Նաիրա Զոհրաբյան ինչի սիրում, մեկը Իշխան Սաղաթելյանի, մեկը Արթուր Վանեցյանի, մեկը Աշոտյանի, մեկը մեկի սիրում, այստեղ մեզ սիրել կամ չսիրելու հարց չկա։ Ձեր
քաղաքական։ Դուք ուզում եք ապրի Հայաստանը։ Եթե այո, դուք պիտի լինեք այստեղ։